Բարի երեկո, դուք դիտում եք խոսքի արժեք հաղորդման հերթական թողարկումը, մեր հյուրն է մանկական զարգացման հիմնադրամի և աուտիզմ ազգային հիմնադրամի հոգեբան Հերմինե Օհանյանը։ Բարի երեկո, Տիկին Օհանյան, ինչպես ընդունված է ասել, այս օրերին մենք բոլորս կարիք ունենք հոգեբանի և մեր զրույցը սկսենք հետևյալ հարցով՝ պարտադիր կարանտին, որքանով այն ազդեցություն ունեցավ հոգեբանական առումով հասարակության վրա։ Բարի երեկո, շատ հաճելի է և շնորհակալություն հրավերի համար և կարևոր է, որ դուք հոգեբանի դերը այս օրերին շատ կարևորում եք։ Այո, իհարկե ազդեցություն բնականաբար պիտի լիներ, և դրական, և բացասական իմաստով, կարծում եմ սկզբում մարդիկ լսելով պարտադիր կարանտին ասացը, ուրախացան այն մարդիկ, ովքեր աշխատանքի են և չեն գնալու աշխատանքի երեխաները, ովքեր դպրոց պիտի գնան և չպիտի գնան դպրոց, իհարկե նաև ունի իր բացասական հետևանքը պարտադիր բառից ելնելով, այսինքն երբ որ մի բան պարտադրվում է, բնականաբար մարդկանց մոտ առաջանում է ինչ-որ իմաստով սահմանափակման զգացում, դրանից հետո արդեն գալիս են մտքեր, որ փոփոխվելու է կյանքը, իրենց գործունեությունը, որը մշտական նույն հունով կատարում էին, հիմա չեն կատարելու, կոմֆորտի զոնա ասացից պետք է դուրս գան և պիտի ճկունություն ցուցաբերեն, որպեսզի նոր կոմֆորտի զոնա արդեն գտնեն, և բնականաբար այս ամենը ազդում է և մեծահասակների, և երեխաների վրա, հատկապես երեխաների վրա, բայց պիտի շատ կարևոր է նշել այս պարագայում պարտադիր կարանտինի արդյունքի մասը, որովհետև դրա արդյունքում մենք ինչի ենք գնում, այսինքն մարդկային գիտակցությունը պետք է մտածի ավելի շատ արդյունքի մասին այս պարագայում, ինչը և ինձ թվում է կատարվում է և կատարվեց այս ամբողջ ընթացքում։ Տիկին Օհանյան, երեխաների մոտ շատ հաճախ հարցեր է առաջանում, թե ինչու պետք է իրենք չգնան մանկապարտեզ և ինչի են հետաձգվել, ինչ խորհուրդ կտաք ծնողներին, ինչպես խոսեն երեխաների հետ և բացատրեն, որպիսի հավելյալ օգնության, այսպես ասած, հոգեբանի կարիք չլինի ընդարիքում։ Եվ նաև դպրոցի մասին։ Ահա, շատ լավ։ Այո, այս պարագայում թիրախներից մեկը երեխաներն են, ում կյանքը լրիվ փոխվել է, նրանք չեն հասկանում, ուղղակի ինչ կատարվեց, հա, այստեղ ծնողների դերը շատ մեծ է, եթե մանկապարտեզ են երեխաները հաճախում, ծնողները կարող են փոքրիկ նկարազարդ սոցիալական պատմությունների, կարող են իրենք միասին էլ հենց նկարել, հա, այդ պատմությունները, նկարեն և նկարների միջոցով բացատրեն, որ տվյալ իրավիճակը, կամ կարող են փոքրիկ հեքիաթներ հորինել միասին և հեքիաթներ պատմել երեխաներին, եթե մանկապարտեզը հասակեն երեխաները։ Իսկ դպրոց գնացող երեխաների հետ պետք է հստակ խոսվի, բոլոր հարցերին պատասխան տրվի, ընդհանրապես յուրաքանչյուր դեպքում բոլոր հարցերին պատասխան պիտի տրվի։ Այսինքն հստակ ասել, ինչ է կորոնավիրուսը, հա, եւ այլն հետևանքները։ Այո, տվյալ տարիքային, հա, խմբին բնորոշ լեզվով, եթե երեխան կարողանում է զրույցի միջոցով կատարել, եթե կարողանում է զրուցակից լինել, համարժեք։ Ես Էլիասի, հա, նախադպրոցական տարիքի երեխաներին ավելի իրենց համար մատչելի տարբերակով, որովհետև անընդհատ ինֆորմացիա են երեխաները լսում և եթե ծնողը չասի, կարող է հեռուստացույցից լսի, համացանցից, ինչ-որ տեղ ինֆորմացիան կգա, և բնականաբար ավելի ճիշտ կլինի, որ առաջնային օղակը այս դեպքում տեղեկատվության տվողը լինի ծնողը։ Իսկ դպրոցահասակ երեխաները, ճիշտ ասած, քանի որ այսպեսին կալում կար, որ այսինչ լավ արձակուրդի մեջ ենք մենք բոլորս, պետք է ծնողները բացատրեն, որ սա արձակուրդ չէ, այլ ուսումնական գործընթաց ուղղակի տեղափոխվել է մեկ այլ հարթակ և պատասխանատու լինեն նաև այդ հարթակում երեխաները։ Չնայած ձեզ ասեմ, որ դպրոցահասակ կոնկրետ երեխաների մոտ ավելի հեշտ և ընդհանրապես մեր սերունդը շատ ավելի հեշտ է վերցնում տեխնիկան և արագ մտածողությունը նրանց ներքնայնացնում է տեխնիկայի հնարավորությունները և իրենք ավելի հեշտությամբ հարմարվեցին զումերին և մնացած բաներին։ Սոցիալական ցանցերում օրինակ տեսանք տեսանյութեր երեխաների մասնակցության, որտեղ իրենք բացատրում են, թե իրենց պատկերացմամբ ինչ է կորոնավիրուսը, ինչու չպետք է տանից դուրս գալ, ինչու չպետք է գնալ մանկապարտեզ կամ նախադպրոցական տարիքի երեխաների դեպքում, դպրոց սա ճիշտ համարում եք, թե ոչ։ Որպեսի երեխաները խոսեն այդ մասին, հա, եթե խնդիր չունեն երեխաները հեռուստացույցով կամ որևէ համացանցով լուր տալու և խոսելու, այսինքն այս խնդիրը չկա, այս դեպքում կարող են երեխաները ավելի հեշտությամբ վերցնել այդ ինֆորմացիան, որը գալիս է իրենց հասակակցի շուրթերից, իրենց հասակակցի տեսանկյունից, սա հեշտացնում է ուղղակի գործը ավելի, շատերը միևնույն է խորությամբ չեն պատկերացնում, դրա համար նորից գալիս եմ ծնողների դերին, հա, որպեսզի ծնողները մի փոքր ավելի հարթ ձևով նկարագրեն այս ամենը, որպեսզի երեխաները ավելի հեշտությամբ տանեն, և լսող երեխաները
երեխաները եւ խոսող երեխաները այս դեպքում։ Տիկին Օհանյան, հետաքրքիր է զարգացման առանձնահատկություն ունեցող երեխաների խնդիրներն այս փուլում ինչպիսին են եւ ձեր կենտրոնը արդյոք զանգեր ստացել է նման դեպքեր արձանագրված ձեր մոտ կան եւ ինչ օգնություն եք ցուցաբերում այս ընթացքում երեխաներին։ Ուրեմն ես ասեմ, որ պարտադիր կարանտինացվածի առաջին իսկ օրվանից և Աուտիզմ ազգային հիմնադրամը և Մանկական զարգացման հիմնադրամը երկուսն էլ գտնվել են երեխաների կենտրոններ հաճախող երեխաների կողքին և հետևյալ տարբերակն է գործում արագ մոբիլիզացնելով ուժերը Facebook-յան էջով մենք կարողացանք հասնել նրան, որպեսզի փոքրիկ տեսահոլովակներ լինեն, ծնողները ներգրավեցին աշխատանքների մեջ և օնլայն հարթակում, բնականաբար, այո, բնականաբար ամեն ինչ տեղափոխվեց։ Իհարկե շատ բարդ է ապահովել զարգացման առանձնահատկություններ ունեցող երեխաների առօրյան և բացատրել նրանց օնլայն հարթակ ասվածը, հա, որ իրենք չեն գնալու պարապմունքի, չեն տեսնելու մասնագետներին, փոխվել է ռիթմը, դրա համար մեր աշխատանքը մենք ուղեցինք հիմնականում որպես օգնական ծնողներին դիմեցինք և բնականաբար այս դեպքում ծնողները մեր միջնորդ օղակն են լինում։ Իսկ դրական արդյունք, ունենք, բարեբախտաբար թվում էր, թե անհնար է դա, որովհետև տետատետ աշխատանքից հետո հնարավորությունը օնլայն, հա, երեխային չտեսնել, չզգալ, մի քիչ բարդ է հոգեբանի եւ լոգոպեդի եւ սոցաշխատողի եւ վարքային մասնագետների համար։ Ի վերջո նաեւ ծնողները տվյալ մասնագետները չեն։ Այո, միանշանակ ես վախն էլ կար, որ կարող է սխալներ թույլ տանք, բայց բարեբախտաբար ընթացքը մաքսիմալ հնարավոր չափով, հա, բնականաբար այն լիարժեքությունը մենք չենք ստանում, բայց մաքսիմալ հնարավոր ձևով մենք դրան կարողացանք հասնել եւ վեբինար են կազմակերպում օնլայն տարբերակով ծնողների համար եւ գնահատում են կանում ծնողների երեխաների կենտրոն հաճախող երեխաների։ Իդեպ քանիսն են նրանց թիվը ինչքան է։ Ես ճիշտ ասած տարբեր այս հարցին իրավասու չեմ պատասխանել, բայց տարբեր երկու կենտրոններում էլ տարբեր երեխաների թիվ են գործում։ Եթե չեմ սխալվում, հա, 100 երեխա յուրաքանչյուր կենտրոնում, եթե չեմ սխալվում, բայց հստակ այս իմ պոզիցիան չի ոնց որ, հա, որ հստակ։ Որթևեր է հստակ։ Տիկին Օհանյան, հրապարակումներն ու հայտարարությունները այն մասին են շատ հաճախ, որ կորոնավիրուսը հիմնականում ազդում է տարեց մարդկանց վրա և ինչ խորհուրդներ եք տալիս և ինչպիսի խորհրդատվության կարիք ունեն այս շրջանակի քաղաքացիները, ինչ հոգեբանական աջակցություն կցուցաբերեք դուք, եթե ձեզ դիմողներ լինեն։ Լավ, ճիշտ ասած ես կոնկրետ, բնականաբար ես էլ, հա, ձեզ հետ միասին լսում եմ անընդհատ, թիրախավորում են տարեցներին, բայց չլինի կորոնավիրուսը, չլինի այդ COVID-19-ը, լինի մեկ այլ վիրուս, անընդհատ բոլորս մենք գտնվում ենք վտանգի տակ, հա, որ կարող է այս վիրուսը չլինի, մյուս վիրուսը լինի, այս դեպքում ուղղակի ինֆորմացիան, որը գալիս է արտաքինից, պետք է ընկալել որպես տեղեկատվություն, զուտ որպես տեղեկատվություն, լսել, հա, պարտաճանաչ կերպով հետևել ցուցումներին, հրահանգներին, որ տրվում է հիգենայի հետ կապված, և չներշնչվել, ամենակարևորը։ Այս առումով խոսքս ուղում եմ բոլորին, որովհետև ինչ ներշնչվելը, ինչ մենք միջև մեր հաղորդման սկսվելը զրուցում ենք և նաև դա ազդեցություն է ունեցել բոլոր տարիքի անձանց վրա, երբ որ պարտադիր պետք է մնալ տանը, հատկապես ամենասկզբից, երբ որ ինֆորմացիան իրարամերժ էր, չէր հասկացվում, թե կոնկրետ ինչ պետք է արվի, որ ժամին կարելի էր դուրս գալ և այլն, երբ որ մարդիկ չպետք է աշխատանքի գնալ և այլն, ինչպես հաղթահարել դա, չներշնչել ասածը որն է, այսինքն չմտածել, որ կա կորոնավիրուս, չէ՞։ Միանշանակ ընկալել, հա, պահի լրջությունը, իրավիճակի լրջությունը, բայց մտքերով չգնալ դեպի արդեն դարձնել սեփական, հա, անձը հիվանդ, այսինքն մի հատ փոքրիկ հազ ու ենթադրվում է, որ վերջ ես հիվանդությունը արդեն իմ մեջ է և խորացնել այդ միտքը, այսինքն մտովի ներշնչանքի մասին է խոսքը այս պարագայում, և եթե մարդիկ իրենց առօրյան կարողանան ճիշտ կազմակերպել, այսինքն զբաղվածությունը, որը ունեին և հիմա տանն են, իրենց ուղղակի ինչով զբաղվեն, լրացնեն, այո, կանոնակարգեն իրենց օրը տանը և օգտվեն այս երևի թե միակ հնարավորությունից, որ հնարավոր է տանը գտնվել սեփական երեխաների կողքին, խաղալ նրանց հետ, խոսել նրանց հետ, եթե չկան տանը երեխաներ, չանեն միայնակ ապրողները, այո, զբաղվածությունը իրենց համար հետաքրքրություններ գտնեն, հիշեն իրենց անձը ավելի երիտասարդ տարիքում, ինչ հետաքրքրություններ ունեին, որոնք ուղղակի չեն հասցնում բավարարեն աշխատանքի գնալիս կամ դպրոց գնալիս, այսինքն մի քիչ դեպի ներս նայելը այս պարագայում և ներս նայելուց, հա, հետո
պլաններ ունենալը, այս պարագայում միանշանակ օգնում է։ Մենք որոշել ենք Տիկին Օհանյան հարցազրույցից հետո խոսել այդ մասին, բայց քանի որ իմ գործընկերը նշեց շատ մտահոգիչ հարց այս օրերին, հենց մեր Փայլակը Ֆահրադյան ապրում է, բնակվում է միայնակ։ Ինչ անի Փայլակը, որպեսզի չներշնչվի եւ կարողանա իր պարապությունը որևէ ձևով լրացնել։ Լավ, շատ հետաքրքիր եւ պրակտիկ հարց է։ Այո, կան մարդիկ, ովքեր միայնակ են ապրում եւ կարծում եմ միայնակ լինելով դուք կունենաք շատ ընկերներ, որոնց հետ հնարավոր է օնլայն հանդիպումներ կազմակերպեք։ Այն հանդիպումները, որոնք որ իրականացնում էիք օֆլայն տարբերակով, այս դեպքում տեղափոխում եք օնլայն, հա, հարթակ։ Ես հիշում եմ իմ ընկերները կնային եւ կմիանան անպայման օնլայն։ Միացեք Փայլակի բոլոր ընկերները, այո, օնլայն հարթակին։ Այնուամենայնիվ կա խնդիր հատկապես մանկահասակ երեխաների շրջանում, նրանց հետ աշխատանքի առումով ինչպիսի ուշադրություն պետք է դարձնել։ Ահա, ուրեմն ամենակարևորը այս պարագայում երեխաների կողքին լինել բարի բուն իմաստով, հա։ Իհարկե մենք էստեղ բաց թողեցինք կարևոր մի նաև զանգված, հա, հանրության, որ ովքեր աշխատանքի են գնում եւ ստիպված են ուղղակի աշխատանքի գնալ եւ վերադառնում են նույն ժամին, ինչպես իրենց նախորդ ռիթմներ։ Այս դեպքում երեխաները տանը մենակ են լինում կամ չգիտեմ ինչ որ մեկի հսկողության տակ, այս դեպքում երեխաները ավելի շատ կարիք ունեն, հա, որովհետեւ որոշ երեխաների ծնողներ տանն են, իրենք ավելի կոմֆորտի մեջ են, իսկ մյուսներինը բացակայում են աշխատանքի գնալու պատճառով։ Ուզում եմ ասել, որ ուշադիր եղեք երեխայի յուրաքանչյուր խոսքին, լսեք նրանց, խաղացեք նրանց հետ եւ միասին փորձեք անել անհնարին այս դեպքում։ Եթե աշխատանքի գնացել եք, վերադարձել եք, հոգնացեք, մի մտածեք այդ մասին, մտածեք, որ երեխան ձեր կարիք այս պահին ավելի շատ ունի։ Եթե դուք տանն եք, ունեք տնային գործեր, էլի դրա մասին մի մտածեք, որ երեխան եթե պահանջում է այդ պահին ուղակի նկարել, ուղակի իրար հետ նկարեք եւ կտեսնեք, որ միասին նկարելուց, համատեղ գործունեություն կատարելուց դուք ավելի շատ եք լիցքաթափվելու, քան են տնային գործերը անելուց, որոնք ձեզ սպասում էին։ Շատ կարևոր նաև հանգամանք է, որպեսզի միասին համատեղ կարողանան հետաքրքրությունները երեխայի տեսնել, հա, եւ դպրոցահասակ երեխայի եւ մանկապարտեզ հաճախող երեխաների բացահայտումների ժամանակահատված է սա իրականում, եւ սեփական անձի եւ երեխաներին ավելի լավ ճանաչելու, ավելի նրանց հետ հարաբերությունները բարելավելու առումով։ Տիկին Օհանյան, սթրեսը տարբեր կերպ է ազդում մարդկանց վրա, այ հետաքրքիր է վիրուսից հետո, երբ որ նահանջ լինի, հա, ինչը լինելու մարդկանց հետ։ Այսինքն դուք հենց հարցազրույցի սկզբում նշեցիք, որ մեր ապրելակերպը փոխվել է, արդեն իսկ հարմարվել ենք վիրտուալ օնլայն տարբերակներին, թե կուզ ընկերների հետ շփման ձևն է մեր փոխվել, ինչ սпасել վիրուսից հետո, շատ հաճախ հանդիպող գրառում, որ բոլորս փոխվելու են, կյանքին այլ կերպ ենք նայելու, արդյոք դա իրականությանը համապատասխանելու է թե ոչ։ Սկզբնական շրջանում կլինի իհարկե հետ ազդեցությունը, հա, այսպես ասենք, դեպրեսիան, կարող է եւ լինի դեպրեսիա, կարող է եւ հակառակը, մարդիկ ավելի հաճույքով գնան, գնահատեն իրենց, հա, առօրյա ռիթմը եւ ավելի ակտիվ ցանկանան գնալ աշխատանքի, դպրոց, մանկապարտեզ եւ այն հաստատությունները, որտեղ հաճախում են զարգացման կենտրոն, կարոտած լինեն, այս կարոտը միանշանակ կլինի, կարծում եմ բոլորը ցանկանում են, հա, հիմա տանից դուրս գալ ուղակի բարի բուն իմաստով եւ հանդիպել, զգալ մարդկանց, հա, հպվել մարդկանց, հատկապես հայերիս մոտ դա սովորություն է, հա, եւ հուզականորեն առատ լինելը, եւ դա պահանջմունք է, որը որ չի բավարարվում այս պահի դրությամբ։ Բայց բում կլինի միանշանակ, որովհետեւ շատերը արդեն իրենց այդ իմ ասած կոմֆորտի զոնան գտել են տանը եւ հիմա դժվարանալու են դուրս գալ տանից եւ հաջանքեր են պետք լինելու։ Դանեվա ներողություն, արծակուրտների շրջանում է լինում, երբ որ արծակուրտ են, հետո դժվար են հարմարվում աշխատանքին, բայց սա արդեն երկարատև է եւ նաեւ խնդիրը այն է, որ հստակ ժամանակ չկա, թե երբ կարգավորվի սա, եւս արդյոք հոգեբանորեն իր ազդեցությունը կարող է ունենալ, որովհետեւ երբ որ չկա ինչ-որ ապակայի վերաբերյալ կանխատեսում, այսպես ասենք։
միանշանակ այո անորոշությունը ազդում է, բայց այստեղ մի շատ կարևոր գաղափար կա, հա, եթե դու մենակ լինես, այս դեպքում դու մենակ ես, դու միակն ես, որ այս իրավիճակում է հայտնվել, բայց այստեղ ամբողջ աշխարհը հայտնվել է նույն կարգավիճակում, այդ միասնության գաղափարը, եթե դուք մի պահ մտովի փակեք աչքերը եւ զգաք, կտեսնեք, որ բոլորը նույն կարգավիճակում են գրեթե, հա, սա միասնության ուժն է, որը որ մարդկանց հետո հեշտ կթուլացնի այս իրավիճակը եւ հեշտ կադապտացվեն։ Այսինքն այն միտքը, որ դու մենակ ես, սա արդեն իսկ հաղթահարելու միջոցներից մեկն է։ Իսկ ինչ վերաբերվում է նրան, որ հետո արդեն, հա, ադապտացիան ոնց տեղի կունենա, ուղղակի կարծում եմ, որ սկզբնական շրջանում կլինի, հա, այդ հարմարման պորտկումները, որ տանը ավելի լավ էր, հա, ես ինչ լավ էր, այդ կսկսեն կարոտել մարդիկ, բայց կյանքը իր հունը կթելադրի միանշանակ։ Տիկին Օհանյան, Հայաստանում կա հոգեբանին դիմելու մշակույթ, առհասարակ մենք տեսնում ենք հիմնականում այդ ամենը ֆիլմերով, հիմնականում Միացյալ Նահանգներում է շատ ընտանիքներ եւ անհատներ դիմում հոգեբանի, հետաքրքիր է Հայաստանում վիճակագրությունը ինչպիսին է եւ դուք ինքներդ ինչ տվյալներ ունեք արձանագրած։ Ես երևի անձնական, հա, օրինակով ձեզ կարողանամ ավելի ճիշտ ներկայացնել իրավիճակը։ Ես մոտավորապես դաշտում եմ 15 տարի, հա, եւ երբ որ ընդունվում էի համալսարան, իմ կենսաբանության դասախոսը ինձ ասում էր, ու՞ր ես գնում, նման ֆակուլտետ, որ գնացիր, հետո ի՞նչ ես դառնալու, հա։ Իհարկե շատերը մտածում են, որ ես թուղթ ու գիր բացող եմ դառնալու եւ այլն եւ այլն, բայց շատ ուրախ եմ, որ նման կարծիքները փոխվեցին։ Ոչ միայն փոխվեցին, այլ կարելի ասել 100%-ով փոխվեցին, որովհետև այսօր հոգեբանը պահանջված մասնագետ է եւ ոչ միայն զարգացման առանձնահատկություն ունեցող երեխաների, չափահասների, հա, առումով, այլ նաեւ մեծահասակների, ովքեր որ թվում է թե երբևիցե, օրինակ երիտասարդ տղաները, հա, ամոթ կլինի գնամ հոգեբանի մոտ, բայց բարեբախտաբար կա այս մշակույթը արդեն դրված է եւ դիմում են հոգեբանի կոնկրետ ինձ, որ դիմում են, այս առումով կարող եմ, եւ իմ դաշտում մասնագետները բոլորը գործում են եւ ամբողջական զարգացությամբ։ Արձանագրենք, որ հոգեբանի մասնագիտությունը այս շրջանում պահանջված է։ Կարծում եմ մշտապես պահանջված է եղել, ուղղակի հիմա շատ ակտուալ է եւ Հայաստանը արդեն վաղուց արդիականացրել է նաեւ հոգեբանի մասնագիտությունը, կարելի ասել հավասարազոր իրավաբանին, երբ որ այն ժամանակ պիպակար, հա, մոդայիկ էր, չգիտեմ, բժշկին եւ այլն եւ այլն։ Վերադառնանք նաև քննարկումներին, որոնք դուք ծավալում եք օնլայն հարթակում կապված զարգացման առանձնահատկություն ունեցող երեխաների, որքանով է դա արդյունավետ եւ ինչը կարելի է փոխել, որտեւ նաև նույն այդ ծնողները կարող են դիտել մեր հաղորդումը եւ ինչ անեն իրենք, որ ավելի առարկայական ու հասցեական դառնա այն օգնությունը, որը տրամադրվում է ձեր կողմից։ Ուրեմն օնլայն հարթակի տվյալները, որոնք որ ծնողները տեսնում են, հա, լսում են, փորձում են հետևել, կատարել, միանշանակ փորձեն մաքսիմալ մասնագետի հետ կապ հաստատելով անել, որպեսզի չվնասեն երեխաներին։ Այն ամենը, ինչը որ համացանցով է գնում, հա, այն տեսահոլովակները, դրանք մաքսիմում հարամաչելի են, որոնք ուղղակի խաղային գործունեություն են, որ յուրաքանչյուր մարդ տանը, ընդ որում ասեմ ավելին, տանից դուրս չգալով սեփական տան ունեցածով հնարավոր է խաղային գործունեություն կազմակերպել երեխաների հետ։ Իսկ ինչ վերաբերվում է ավելի խորը մասնագիտական, այսինքն այն խմբերում, որտեղ աշխատանքները մասնագետներն են տանում, հա, ծնողների հետ միասին, մենք պատրաստ ենք միշտ հարցերին պատասխանել եւ այդպես էլ լինում է, հա, շատերը դիմում են հարցերով, այս պահին տվյալ երեխան այս վարկը ցուցաբերեց կամ այս արտահայտությունը արեց եւ յուրաքանչյուր մասնագետ իր տեսանկյունից եւ իր մասնագիտական հնարավորությունների շրջանակներում փորձում է օգնել եւ ծնողներին եւ երեխաներին։ Տիկին Օհանյան, եզրափակելով մեր հաղորդումը, այնուամենայնիվ ինչ խորհուրդ կտաք մեր քաղաքացիներին հաղթահարելու համար ստրեսը։ Ստրեսի հաղթահարման, հա, տեսանկյունից, լավ։ Ուրեմն եկեք հիշենք, որ ստրեսը ընդամենը հարմարման մեխանիզմներին է ուղված, հա, այսինքն ինչ պետք է անի մարդը, պետք է փնտրի իր մեջ հարմարման մեխանիզմներ։
դրա համար շատ բան պետք չի անել, պետք է ուղակի դեպի ներս նայել, գտնել հետաքրքրությունները, նկարել, պարային թերապիա կիրառել, հա, սա կապ չունի տանը, քանի հոգով են ապրում, մենակ են, թե մենակ չեն, հասկացաք արդեն, ինչի նկատի ունեմ, այո, ես կփորձեմ նկարել անպայման, ահա, ամեն մեկ իր հետաքրքրությունների շրջանակներում, շատ կարևոր մի բան կարող եմ ասել այստեղ, որ յուրաքանչյուր ստրես հետո թարմացնում է օրգանիզմը, այսինքն նաև իհարկե ես խորը քրոնիկ ստրեսի մասին չեմ խոսում, հա, կարող եք ուղղակի գտնել ձեր մեջ այս ամենը եւ թոթափել այդ բացասական լիցքերը, դա կարող եք անել նաև ջրի միջոցով, արոմաթերապիայի միջոցով, լոգանքի ժամանակ կարող եք տարբեր ինչ-որ նյութեր օգտագործել, որոնք տրամադրությունը բարձրացնում են։ Շատ ամենակարևոր բաներից մեկը, որ ես միշտ կիրառում եմ եւ բոլորին խորհուրդ եմ տալիս կիրառել, դա ժպտալն է եւ չափավոր քանակի շոկոլադ կիրառելը, որը նույնպես տրամադրությունը պահում է, հա, բարձր, եւ այս ամենից հետո կարծում եմ, որ ստրեսը մեզ համար ոչ մի վտանգ չի ներկայացնի։ Եվ լինել լավատես, վստահեմ ես եւ Տաթև Այվազյան կհետևենք ձեր խորհուրդներին եւ Հոգեբանի դիմելու առաջիկայում անհրաժեշտություն այլևս չի լինի։ Շնորհակալ եմ ձեզ, ես տեղեկացնեմ նաև, որ ձեր հիմնադրամի հեռախոսահամարները առկա են մեր հեռուստաընկերությունում եւ բոլոր այն քաղաքացիները, ովքեր ցանկություն կամ ունենան անհրաժեշտություն, կարող են կապնվել եւ մենք սիրով կտրամադրենք այդ հեռախոսահամարները։ Դուք դիտում եք Խոսքի արժեք հաղորդման հերթական թողարկումը։ Առողջ եւ հաջողակ եղեք, կհանդիպենք հաջորդիվ։